Ձեր նման մարդիկ են պետք որ գան այսօր տանի սաղը ժողովրդի կողին։ Ծովագյուղին պահում է Սևանի տարածաշրջանի գյուղերին, պահում է ծովը, Սևանը։ Մինչև հիմա պետությունը ամեն ձև սահմանափակում է ձկնորսությունը, ինչ որ ձև պրոբլեմներ է ստեղծում ժողովրդի համար։ Ու իրանց կարծիքով խնդիրը այն է, որ ձուկը քչանում է, պրոբլեմ կա։ Մեր առաջարկը ի՞նչն է։ Ձկնաբուծարան, սարքում ենք ձկնաբուծարան, Սևան ազգային պարկը պետք է մի հատ ձկնաբուծարան ունենա, որ ձուկ լցնի, որ հնարավորություն ունենաք նորմալ ձկնորսությամբ զբաղվեք։ Երկրորդ բանը, որ տեսնում ենք, այն հատվածները, որտեղ էկոլոգիայի խնդիր չկա, տեսնում ենք, որ թույլ տրվի գյուղացիներին իրանց ձկնաբուծարանները սարքեն կամ ջուրը վերցնեն։ Էդի պետք է էկոլոգների հետ խոսանք, որ ասեն, էդի որն է ավելի ճիշտ, կամ մեջը անեն։ Սես երգի կտարդը, ո՞ն ազգի մա լավ է անը, այդ մարդը ազգի թշնամի է։ Ո՞ն ախպեր ազգը ուտում է ու պետանում ազգի լավն է։ Ես շատ դժգոհ եմ, որ կալանավորել են։ Ես կուզեի ինքը ազատ ըլի։ Երբ մեր հարգարժան Սամվել Կարապետյանը խոսեց մեր հոգևորականների հանգիստ թողելու մասին, այս մեր ձևով բառը մեր գյուղին էլ է հարիր, էլի մենք էլ ենք ասում մեր ձևով։ Այդ մեր ձևով բառը չի նշանակում հանցագործություն կամ էլ չէ։ Եթե դենց էլ էր, Ծովագյուղում մարդ չէր ելնի։ Աշխարհով մեկ հազար հատ զավոդներ եք սարքել, տրանսֆորմատորի զավոդ, կաբելի զավոդ, այդիշների զավոդ, ես ինչ զավոդներ։ Մի հատ էլ մենք պահանջում ենք, ես գեղին արաղի զավոդ սարքել։